FM 106 եւ կես հաճախականությամբ դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը Բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանը։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Մալետի կլինիկայի տնօրեն, բժիշկ մաշկապան, կոսմետոլոգ Աննա Գասպարյանին։ Եվս մեկ անգամ ուրախ ենք ձեզ մեզ մոտ հյուրընկալելու համար։ Ես նույնպես Տաթև ջան, ինչպես միշտ։ Երբ մենք խոսում ենք մաշկային խնդիրների մասին, գրեթե բոլորս առաջինը մտածում ենք ակնեի մասին, այո, որովհետև այսպես ասած ասոցացված է այս խնդիրը եւ այս ոլորտը։ Իհարկե, շատ տարածված։ Ինչքան էլ շատ ենք խոսում սրա մասին, ինչքան էլ շատ է ինֆորմացիան, միևնույնն է դեռ կան շատ հարցեր, որոնք մեզ հետաքրքրում են։ Եվ առհասարակ այսպես է, չէ՞, եթե մի հարցի եւ խնդրի հետ չես առնչվում, կարծես թե պատասխաններն անգամ կողքով անցնում են աննկատ։ Հիմա սրա համար նախ եւ առաջ ուզում եմ խոսենք ակնեի մասին։ Ինչ հիվանդություն է սա։ Եվ արդյոք այն դիտարկումը եւ մտավախությունը, որ բոլոր դեռահասները պիտի անցնեն սրա միջով, այսպես ասած, դատավճիռ է։ Ակնեն հիվանդություն է, ինչպես դու նշեցիր, դա մաշկի հիվանդություն է։ Այսինքն, օրինակ, մեր ստամոքսը, մեր այլ օրգանները, աղիները եւ այլն նույնպես ունենում են հիվանդություն։ Այդ մաշկն էլ մեր օրգանն է եւ շատ մեծ օրգան, ամենամեծ, այո։ Եվ միայն այն, որ արտաքինից այն տեսնում ենք, չի նշանակում, որ այն անկարևոր է։ Հակառակը, իհարկե, երևացող է։ Նույնիսկ ավելի կարևոր է, ուղղակի քանի որ ներսում չի խնդիրը, ավելի արտաքնապես պարզ է թվում մարդկանց, դրա համար երբեմն ակնեն որպես հիվանդություն չեն ընկալում, այլ որպես վիճակ, այո, տեսքի խնդիր, էսթետիկ խնդիր եւ վիճակ են ընկալում, բայց դա հիվանդություն է եւ ի դեպ ասեմ քրոնիկ հիվանդություն է, որը ունենում է ընթացք բավական երկարաժամկետ, ձգձգված կարող է ունենալ, այո, կարող են լինել, այսպես ասած, ժայթքումներ, սպշկաներ, հա, եւ որ սրվում է ակնեն կամ հանգիստ վիճակում է, ավելի տարբեր տեսակներ կան, ավելի ուշ կանրադառնանք դրան, ինչևէ, արդյոք դա միայն դեռահասներին է վերաբերվում և արդյոք բոլոր դեռահասները անցնում են դրա միջոցով։ Նախ ուզում եմ նշել, որ հիմա մեր օրերում շատ փոխվել է էկոլոգիան։ Այսինքն, օդը Հայաստանում շատ աղտոտված է, ինչքան էլ մենք ասում ենք մեր երկիրը, մեր սարերը եւ այլն, այո, մեզ մոտ շատ ցածր մակարդակի վրա է, ինչքանով ես տեղյակ եմ գտնվում, այդ օրինական այդ դաշտը օդի աղտոտման եւ այլն, հա, նույնիսկ օրինակ հատուկ այդ տեղերը աղբը տեսակավորվում, հա, այդ ամեն ինչը խոսում է էկոլոգիայի մասին, սնունդը, կոնտրոլը սննդի, թե արդյոք պարարտանյութեր են ավելացնում, ինչ են ավելացնում, հա, այս ամեն ինչը նույնպես բերում է նրան, որ ակնեի հաճախականությունը մեծանում է ակնեի հանդիպելու, եւ դեռահասները, եթե օրինակ նախկինում ամեն 4-րդ կամ նույնիսկ 5-րդ, հա, երևի կհիշենք, որ մեր մանկության տարիներին, մեր պատանեկության շատ ավելի հազվադեպ էր հանդիպում, օրինակ մեր դասարանից կարող է 2-3 հոգի ունենային ենել թեթև աստճանի ինչ-որ ցանավորում, այժմ մինիմում 50% կազմում թե տղաների, թե աղջիկների մոտ, այո, պատանեկ կան տարիքը, դա ռիսկի խումբ է արդեն իսկ, քանի որ ստեղ հանդիպում են մի քանի գործոններ, դա առաջինը հորմոնալ հասունացման շրջանն է, եւ օրգանիզմը փորձում է սեռական հորմոնների հետ կապի մեջ մտնել եւ հաշտվել, այո, իսկ սեռական հորմոնները շատ բացասական են, ասում բացասական ասելով, խթանում են ճարպագեղձերի ակտիվությունը, գումարած դրան շատ էմոցիոնալ են դեռահասները եւ էմոցիոնալ տատանումները, տագնապի մշտական զգացողությունը, նույնպես X հորմոնների, այդքան մանրամակրկիտ չեմ ասի, օրինակ կորտիզոլի արտադրությանն են բերում, որը որ բերում է նաեւ ադրենալինի արտադրության եւ այլն, եւ այս պրոցեսներով մենք, այո, այո, դա մի շրջան է, որը չի ընդհատվում, բերում է բորբոքման ֆակտորների ակտիվացմանը եւ այլն, եւ այլն, բորբոքման մաշ տեսնելուց հետո էլ ավելի ենք բարկանում, այո, այո, ավելի ենք լարվում, եւ այս ամեն ինչը այդպես շարունակաբար գնում է, ինչպես նաեւ սնունդը դեռահասների մոտ սովորաբար, այո, սովորաբար, ինչ
ինչպես էլ լինի, ինչքան էլ որ գիտակից լինի դեռահասը, ինչքան էլ որ գտնում եմ դեռահասության տարիքում արդեն մայրիկի վրա չի դրված միայն այդ սնունդով ապահովելը եւ այլն, արդեն որոշակի գիտակից են իրենք, հա, եւ մանկության տարիներին ճիշտ սննդային սովորությունների ներդրումը, նրա կյանք ներմուծումը արդեն արտացոլվում է պատանեկության տարիներին էլ, բայց ինչպես հասկանում ենք, աճող օրգանիզմը, երբ որ դու ունես շատ էներգիայի կարիք, սիրում է օգտագործել եւ արագացաճրեր, եւ երբեմն կաթնամթերքը պաղպաղակի եւ սլիվիչնե գրեմերի ձևով չարաշահում են, որոնք նույնպես բերում են սեռական հորմոնների ավելի ակտիվ ազդեցության, մեծացնում են դրանց կողմնակի այդ ազդեցությունը ճարպակեղծի վրա ազդելու մեծացման եւ ավելի արտահայտիչ մենք տեսնում ենք ակնեն, հա, այդպես, բայց դա չի նշանակում, որ եթե դեռահաս է մարդը եւ ունի ակնե, դա նորմալ է, այո, դա չի նշանակում, ուղղակի հավանականություն շատ ավելի մեծ է, իսկ մեծ ասակների ակնեն արդեն լրիվ առանձին թեմա է, որին կարծում եմ ակարա դառնանք։ Շատ լավ, սիրներս, հիշեցնում եմ, որ Մալետին գործում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում, իսկ կոնտակտային հեռախոսահամարը 096 40 86 43 է։ Այո, նշեցիք, որ ակնեն դեռահասության ժամանակ նորմալ չէ, բայց միևնույն ժամանակ էլ դատավճիռ է։ Տեսեք, դեռահասների պարագայում իհարկե եւ ծնողները, եւ բժիշկները փորձում են չօգտագործել դեղորայք, որը որ ծանր ազդեցություն ունի օրգանիզմի համար, հա, ծանր ասելով որոշակի ծանրաբեռնվածություն է առաջացնում լյարդի վրա, օրինակ, հա, այլ օրգան համակարգների վրա, այսինքն դեռահասության տարիքում հիմնականում մեր կլինիկայի եւ իմ դիրքորոշումը այսպիսին է, հա, պարտադիր խորհրդատվության պացիենտը մոտենում է դեռահասը մեր պարագայում ծնողի կամ իր համար պատասխանատու անձի հետ միասին եւ բացատրվում է, որ այս պարագայում կա 3 ուղի։ Առաջինը դա պրոֆիլակտիկ սսպումն է ակնեի, դա տնային խնամքի, ճիշտ տնային խնամքի նշանակումն է, հա։ Հաճախ նկատել եմ չորացնող միջոցներ են ագրեսիվ օգտագործում, համարելով, որ բորբոքում պետք է չորացնել, հետո ավելի արտահայտված սրացումներ են ունենում ցավոք դրանից հետո, հա, ճիշտ տնային խնամքի նշանակումն է, թե ինչն է ճիշտ, ինչը սխալ, կքննարկենք նորից, ինչպես հասկանալ, որ բժիշկը սրտացավ է մոտենում եւ ունի բավականչապ գիտելիքների պաշար դրա համար։ Երկրորդը պրոֆիլակտիկան, դա տեղային դեղամիջոցների օգտագործումը։ Իհարկե կան ծանրության աստիճաններ նույնիսկ դեռահասների մոտ, որոնք ուղղակի անիմաստ է զսպող միջոցառումները անելը, դա տնային խնամքն ու տեղային դեղամիջոցներն են, դա երրորդ չորրորդ աստիճանի ներողություն ակնեն է, բայց առաջին եւ երկրորդ աստիճանի պարագայում մենք փորձում ենք տեղային դեղամիջոցներով եւ տնային խնամքով զսպել ակնեն, որպիսի բորբոքային էլեմենտները քիչ արտահայտված լինեն, նրանք դեռ մնում են, բայց քիչ արտահայտված լինեն, երկարատև չմնան մաշկի վրա եւ երկար ժամանակ չառաջացնեն սպիներ իրենց հետևանքով, սպիներ չառաջանան, որոնք հետո նույնիսկ մեծ տարիքում բազմաթիվ կոմպլեքսների առիթ կարող են հանդիսանալ եւ չխորանա իրավիճակը, մշտական հսկողության տակ լինի դեռահասը։ Նաեւ ինչու ոչ, գիտենք, որ երեխաները եւ դեռահասները չեն սիրում անել ծնողների ասածը, հակառակվում են, հոգեբանական ինչ որ ֆակտոր կա, իսկ օտար չափահաս մարդու խորթը եւ ասածը ավելի ընդունելի է, առավել եւս բժշկի, նաեւ սննդակարգի ապրելակերպի ուշքնելու քնի կարգավորման հարցով, հա, փորձում ենք զրույց վարել։ Իսկ ամբողջական կյանքի որակի փոփոխություն դիտի լինի դեպի լավը։ Այո, իհարկե, իսկ երկրորդը դա երկրորդ պարագայում արդեն կարող ենք իրարվել դեղորայք եւ որոշ խնամքի միջոցներ պրոֆեսիոնալ արդեն, հա, դա նույնպես ծնողի հետ քննարկվում է, թե ինչ աստիճանի է ակնեն այս պարագայում դեռահասի մոտ, հա, ինչ հետևանքներ կարող է ունենալ, եթե մենք զսպենք ուղղակի կամ վերջնական բուժման գնանք, եւ առավելությունները եւ բացասական
հոգեբանական կողմերը իհարկե մանրակրկիտ խորհրդատվությունից եւ զրույցից հետո միայն սկսում ենք բուժում, արդեն կախված թե պացիենտը ինքը ինչ դիրք որոշում ունի, բայց թողնել ամբողջությամբ ինքնախոսի եւ կամուսնանականցնի, այո, կամուսնանականցնի ասել եւ չանել կամ տանել մեկ կամ երկու դեմքի տրավմատիկ մաքրման առանց հետագա խնամքի նշանակման, նախնական բուժման նշանակման եւ այլն, դա կարծում եմ սխալ է եւ պետք է զբաղվել թեկուս թեթեվ, բայց պետք է զսպել ակնեն։ Ո՞վ է զբաղվում ակնեի բուժմամբ։ Կոսմետոլոգը, բժիշկ, մաշկաբանը, ում պետք է դիմել։ Մի հետաքրքիր բան եմ ուզում նշել, որ կոսմետոլոգը, որը իրավունք ունի նշանակել դեղամիջոց եւ իրավունք ունի կատարել ներարկումային կամ լուրջ ապարատային պրոցեդուրաներ, դա հենց նույն բժիշկ մաշկաբանն է։ Ուղղակի ինչպես օրինակ գինեկոլոգները, հա, իրենք բոլորը մանկաբարձություն եւ գինեկոլոգիայի արդինատուրան ավարտելով բուհի մեր հերացի, իրենք հետո ընտրում են ուղղություններ, չէ՞, մի կան, այո, մանկաբարձա մեկը էնդոկրինոլոգ, գինեկոլոգա մեկը, այո, մեկը ռեպրոդուկտոլոգ, նույնը մաշկաբանության ոլորտում, այսինքն մենք բոլորս պետք է ունենանք մաշկաբանության բազային կրթությունը, 18 տարեկանից զբաղվող մարդիկ, նաև պլաստիկ քիրուրգներն են ընդգրկվում սրա մեջ, որ ունեն իրավունք կատարել այդ ներարկումները եւ ապարատային պրոցեդուրաները, բայց պարտադիր մաշկաբանության բազան պետք է լինի, հետո միայն մենք վերապատրաստվում ենք, հա, 6 ամսվա վերապատրաստումը, հետ բուհական կրթությունը որպես կոսմետոլոգներ, այսպիսով կարող է եւ մաշկաբան կոսմետոլոգը կատարել բուժման նշանակումը եւ մաշկաբանը կարող է կատարել բուժման նշանակումը, բայց անպայման պետք է նայենք, որ լինի բժիշկ մաշկաբան, պարտադիր, պարտադիր, իհարկե պարտադիր, որովհետեւ ակնեն հիվանդություն է, իսկ բոլորս գիտենք, որ հիվանդություն բուժող մարդը կոչվում է բժիշկ։ Հա, հետևից գանք այս հարցին, հա, վերջից գանք, հա, հիվանդությունը, եթե հիվանդության հետ գործ ունեցող մարդը կոչվում է բժիշկ, ինչպես օրինակ, չգիտեմ, հաց թխող մարդը կոչվում է հացթուխ։ Այդպես։ Շատ լավ, դուք ձեր խոսքի ամենասկզում նշեցիք, որ կարող է սա հանդիպել նաև ավակ տարիքում, այսինքն դեռահասության այն խոցելի խմբում, երբ մենք սովոր ենք, որ պիտի տեսնենք, հա, ակնեի որոշակի արտահայտումներ, սա կարող է չլինել, բայց արդեն չափահաս տարիքում սկսի արտահայտվել։ Որն է սրա պատճառը։ Կար ուղղակի այս ժամանակահատվածում արտնացավ, թե նոր առաջացավ։ Հաճախ մենք անամնեզի հավաքելու ընթացքում հասկանում ենք, որ պացիենտը կամ կյանքում ունի փոփոխություն էմոցիոնալ ֆոնի, դա ստրեսն է, հա, ստրեսը վերացական հասկացող, այո, մենք վերացական բան ենք պատկերում ստրեսը, ավելի քան իրական է, բայց այո, ինքը իրական է եւ ինքը ուղիղ ազդեցություն ունի մեր հորմոնների վրա, հա, ասեցի արդեն, որ կորտիզոլի արտադրության վրա ունի, որը որ մեծ ազդեցություն ունի մեր մանր անոթների վիճակի վրա եւ հետեւաբար արդեն ճարպագեղձերի սնուցման եւ այլն։ Մյուս պատճառներից մեկը դա կարող է լինի ներքին օրգանների որևէ փոփոխություն, հիմնականում մեծահասակների մոտ որպես հրահրող պատճառ, այո, գենետիկան էլ կապ ունի, այսինքն հազվադեպ է լինում, որ գենետիկ ծանրաբեռնված չլինի մարդը, այսինքն մայրիկի, հորաքրոջ, հայրիկի մոտ ակնե երբևէ եղած չլինի, կամ իր մոտ դեռահասության տարիքում ընդհանրապես ոչ մի էպիզոդ եղած չլինի եւ ակնե առաջանա, հա, բայց դրա հետ միասին հաճախ մեծահասակների մոտ որևէ օրգանական փոփոխություն է միանում, օրինակ կարող է լինել ձվարանի կիստա, կարող է լինել էխինակոկային բուրդ, կարող է լինել էնդոկրին խանգարումներ, ինչպիսին է վահանաձև կեղծի խանգարումները, կանաց մոտ հորմոնալ ֆոնի խանգարումները, հա, իհարկե սնունդն էլ կապ ունի, բայց հիմնականում մի քանի ֆակտորը եւ մեծահասակների մոտ գրեթե եւի 70%-ից ավել դեպքում օրգանական որևէ ֆակտոր է միացած լինում, որը արդեն կարիք է լինում հավելյալ հետազոտությունների նշանակման, որովհետեւ եթե մենք դա չշտկենք, բնական է, ինչքան էլ դրսից այո սսպենք մենք մեր դեղորայքով ակնեն, հա, միևնույնը կրկնվելու է եւ ստացվելու է, որ մենք կիսատ բուժեցինք եւ անարդյունավետ եղավ բուժումը։ Ես ուզում եմ նաև իմ ամենասիրած հարցն է, հա, ցանկացած հաղորդման ընթացքում։ Ինչ է առաջարկում ժամանակակից բժշկությունը խնդրի լուծման համար,
արդյոք մենք կարող ենք ասել, որ այո, դուք նշեցիք, որ քրոնիկ հիվանդություն է սա, բայց մենք նաև վստահ եմ այս հարցում համակարծիք կլինեք ինձ հետ, եթե մենք կարողանում ենք հիվանդության արտահայտման բարբերականությունը պակասեցնել, եթե մենք կարողանում ենք կյանքի որակի բարձրացում ապահովել, կարող ենք ասել, նաև բուժում ունենք, հա։ Ինչ է առաջարկում այսօր ժամանակակից բժշկությունը, որպեսզի ակնե ունեցող մարդը ապրի լիարժեք կյանքով։ Որտեղից սկսել, ում հետ սկսել, ինչ անել։ Այո։ Քրոնիկ նշանակում է, որ մենք կարող ենք զսպել հիվանդության ընթացքը, բերել հանգստի շրջանի, ռեմիսիայի, սակայն կրկնողությունը, հավանականություն կա, որ այն կկրկնվի, կարող է կրկնվել, որովհետև գենետիկորեն ծանրաբեռնված է մարդը, օրինակ ունի յուղոտ մաշկ եւ այլն եւ այլն, բայց այո, կարելի է ակնեն բուժել գրեթե վերջնական, այսինքն հիմնականում այն մարդիկ, ովքեր համակարգված, հա, ճիշտ իրենց այցելությունները կատարում են, համագործակցում են բժշկի հետ։ Այո, համագործակցում են, խոսքը adekvat բժշկի մասին է, հա, ճիշտ հասկացեք, ես լրիվ պացիենտի դիրքից եմ կարողանում տեսնել, որ գնում են, չեն բուժվում, եւ հիմա կասեմ մի քանի ազդանշան, հա, որ կարելի է լայֆհակ, որ կարելի է հասկանալ, արդյոք ձեր բժիշկը այս հարցի համար կոմպետենտ տենտե եւ արդյոք անում է իր ուժերի ներածի չափով այդպես ուրեմն կարելի է զսպել ընթացքը եւ տարիներ շարունակ կարող է մարդը չունենալ կրկնողություն, հա, հատկապես եթե օրինակ հայտնաբերվել է նաեւ օրգանական որևէ պատճառ եւ այն վերածվել է, հա, օրինակ մեր պրակտիկայում, կլինիկայում եղել է էխինակոկային բուժտ ենք հայտնաբերել, սոնոգրաֆիայի ուղղորդվել պացիենտը մեծահասակների ակնեի ժամանակ եւ այդ բուժտը կարող էր ամեն վարկյան վնասվել, հա, եւ պացիենտը շատ տխուր վերջաբան ունենար եւ փարկածով որ հայտնաբերվեց վիրահատությունից հետո իր ակնեից մնաց հատուկ կենտ էլեմենտներ, որոնք արդեն տեղային դեղամիջոցներով բուժվեցին, հա, լինում է ձվարանների պոլիկիստոզը հայտնաբերվում կամ որևէ կիստայա հայտնաբերվում պացիենտի մոտ, հորմոնալ խախտումներ են հայտնաբերվում, մի խոսքով այո, հնարավոր է ժամանակակից բժշկությունը առաջարկում է թե դեղորայքային միջոցներ, թե ապարատային, թե ներարկումային միջոցներ ակնեի բուժման համար, թե տնային խնամքի մի ահռելի ընտրություն։ Ինչպես ընտրել եւ ինչ անել։ Սովորաբար էֆեկտիվ է լինում բոլորի ճիշտ համադրությունը, հա, չի լինում, որ 4 հատ, ասենք, թե դեմքի մակրում կատարի պացիենտը բուժվի կամ միայն դեղորայք ընդունի, լրիվ բուժվի եւ օրինակ հետքերը անցնեն, հա։ Կամ ասկամանյութը չուտի։ Այո, դրա համար իրեն արդեն ապարատային պրոցեդուրան է պետք եւ այլը։ Ինչպես հասկանալ, թե արդյոք դուք ապահով եք զգում ձեզ այդ բժշկի մոտ եւ արդյոք դա հենց ձեր մասնագետն է, ձեր բժիշկն է, թե ոչ։ Շատ պարզ լայֆհակ՝ գնալ խորհրդատվության, հա։ Մեկ-մեկ ստանում ենք նամակներ, ինչ կսեմ, որ անցնի եւ այլն, հա։ Միայն այն, որ տեղային է մեր նշանակած, թե որ դեղորայքից որոշմանը, չի նշանակում, որ կարելի առանց անամնես հավաքելու, առանց հասկանալու այս մարդը քանի տարեկան է, ինչ քաշ ունի, ինչ սեռ ունի, ինչ հաուտոմորվա, ինչ սովորություններ ունի, ընտանեկան անամնեզը, մասնագիտություն, օրինակ մարդ կա, որ աշխատում է ինչ-որ քիմիական նյութերի հետ եւ այլն, հա։ Այդ ամեն ինչը առանց հաշվի առնել, առանց տեսնելու պատ ենթի վարքագից, այսինքն ինքը օրինակ ունի նյարդային ճիշտ ասել adekvat վարքագից, հա, ունի ինչ որ նևրոզներ եւ այլն, առանց մաշկը տեսնելու եւ շոշափելու հնարավոր չի ճիշտ բուժում նշանակել, եւ դա շատ կարեւոր է, որ պացիենտը մոտենա խորհրդատվության եւ տեսնի արդյոք մանրակրկիտ իրենց հավաքվում է անամնես, արդյոք հաշվի առնվում, թե արդեն ինքը ինչ բուժումներ է ստացել, հա, արդյոք բժիշկը ասում է, որ դու 100%-ով կբուժվես, թե ոչ, որովհետև այդ 100%-ով պետքա վախեցնի պացիենտին, adekvat մասնագետը այդպես չի ասի եւ այլն, հա, եւ այս զրույցի ընթացքում դա հնարավորություն է ձեր համար ծանոթանալ ձեր բժշկին եւ հասկանալ, արդյոք դու պատրաստ եք համագործակցել այս մարդու հետ, եւ եթե փոքրի շատ է արդեն այս թեմայի մեջ որ մի փոքր խորացել եք, զգաք, թե արդյոք գրագետ մասնագետ է ձեզ մոտ, թեկուզ ինտուիտիվ առումով, հա։ Դե զրույցը շատ բան է։ Հա, իհարկե, շատ կարևոր է, եւ հավատացեք, օնլայն ինչ-որ նամակներով ոչ մեկ չի կարող այդ մանրակրկտության անամնես հավաքել, եւ ստացվելու է, որ ձեզ ինչ-որ խորհուրդ է տալու բժիշկը, օրինակ, հա, X մազը քսեք կամ քսուկը քսեք եւ այլն, դուք գնալու եք, գնեք այդ քսուկը, էլի կարող է օգնել
տեխնիկա աղաչոքնի եւ ժամանակ եք ծախսելու, գումար եք ծախսելու այդ քսուկի վրա։ Խնդիրն չի սպասում այդ խորանում։ Խնդիրը, այո, խորանում է, ձեր ոնց որ էմոցիոնալ վիճակը անընդհատ տատանվում է եւ այլն, անիմաստ ժամանակի կորուստ է ստացվում։ Այսպիսով լավ է երկու մասնագետի մոտ թեկուզ, որպեսի համատական ունենաք, գրանցվեք խորհրդատվության, հարցրեք ձեր ծանոթներին, որոնք այցելում են մասնագետի մոտ, արդյոք ունեն գրանցված լավ արդյունքներ եւ այլն, եւ եթե այդպիսի արձագանքներ կգտնեք, հա, փորձեք, գնացեք խորհրդատվության, եւ եթե տեսնում եք, որ մասնագետը ճիշտ խորհրդատվություն է վարում, հիմա կասեմ այդ կետերը, ուրեմն կարող եք սկսել իր հետ բուժումը եւ անցալ այդ ճանապարհը։ Այո։ Այ հիմա նշեք, խնդրում եմ, այդ կետերը, որոնք որ կարեւոր են եւ որոշիչ։ Ուրեմն խորհրդատվությունը մեր ժողովրդի մեջ, այսպես ասած, այդ խորհրդատվություն բառը, հենց այո, հենց որ խորհուրդ բառը կա մեջը, մի քիչ սխալ է ընկալվում իրականում, ինչ առումով թվում է, թե բժիշկը ինչ որ խորհուրդ պիտի տա, որ իրան կանեն, հա։ Նախ ուզում եմ նշեմ, որ դա խորհրդատվություն կոնսուլտացիա է, այսինքն դա բժիշկի աշխատանքն է կատարել խորհրդատվություն, եւ այն պետք է լինի համակարգված։ Նախ եւ առաջ տեղեկանում ենք մարդու անձնական տվյալներից, նշածս սերը, տարիքը, հա, ապրելու վայրը, աշխատանքը։ Երկրորդը դա կյանքի անամնեսն է, հա, դա նույնպես մտնում է աշխատավայրը, մանկության տարիներին, օրինակ ինչ հիվանդություններ է ունեցել, հա, ծնողների գենետիկան ինչ վիճակում է գտնվում, հա, այդ հարցերը բժիշկը արդեն ինքը գիտի ինչպես պետք է տա, որպեսզի իր համար կարևոր ինֆորմացիա քաղի, դա հետաքրքրության համար չի։ Երրորդը դա արդեն հիվանդության անամնեսն է, երբ է սկսվել, ինչ ձևով է սկսվել, ինչ ընթացք է ունեցել, արդյոք բուժվել է, չի բուժվել։ Հետո գնահատում ենք բոլոր օրգան համակարգերի վիճակը, հա, արդյոք կա հետազոտությունների կարիք։ Նշեցի, որ հետաքրքիր դեպքեր են եղել, որ հայտնաբերել ենք իրոք բաներ, որոնք շատ կարող էին վնասել պացիենտներին, եթե չգային մաշկաբանի մոտ եւ չհայտնաբերեին եւ մերժեին հետազոտվելու հատվածը, հա, եւ այլն։ Արդյոք կա նման պահանջ, որպեսզի պացիենտ ուղղորդվի լաբորատոր հետազոտությունների կամ գործիքային։ Եվ հետո միայն բացատրելով բուժման բուն իմաստը, թե ինչ կա, ինչ բուժում պետք է, ուր ենք գնում, ինչ է սպասելու պացիենտը, ինչ արդյունքների սպասի, արդյոք հավանականությունը մոտավորապես ինչքան է, որ սա կօգնի կամ նա կօգնի, կամ արդյոք մենք փորձարարական սկիզբ ենք անում, հա, բուժման, տեսնենք արդյոք թեթև բուժումով կարող է պացիենտը ապաքինվել, թե պետք է արդեն անցնենք ավելի ծանր դեղամիջոցների։ Այդպես է անցնում խորհրդատվությունը, եւ հավատացեք, դա շատ աշխատա տար process է, եւ դուք պետք է իրոք խորհրդատվության ընթացքում տեսնեք, կարելի ասել։ Իհարկե, իհարկե կան բժիշկներ, որոնց աշխատանքը հենց խորհրդատվություն եւ բուժման նշանակումն է, այսինքն իրենք մանիպուլյացիաներ չեն կատարում, պրոցեդուրաներ եւ այլն, հա։ Եվ այդ դա խորհուրդ չէ, այլ դա բժշկի աշխատանքն է, եւ երբ որ դուք այցելում եք խորհրդատվության եւ տեսնում եք, որ այս բոլոր этаպները անցնում եք բժշկի հետ, արդեն դա ճիշտ տեղում եք ինչ որ առումով գտնվում, հա, իհարկե վերջնական արդյունքից արդեն կհասկանաք, բայց արդեն իսկ լավ նշան է, որ բժիշկը անցկացնում է լիարժեք խորհրդատվություն, եւ հետո միայն տալիս է ձեզ հստակ ախտորոշում, արդյոք դա ակնե է, ինչ տեսակի ակնե է, ինչ ծանրության աշճանի ակնե է, որտեղ տեսակից կախված տարբերվում է բուժումը, եւ նոր միայն տալիս է բուժման նշանակումը։ Եթե երկու բառով ամփոփենք հաղորդման, այսպես ասած, բուն-էությունը, կարող ենք ասել առաջինը ակնե դատավճիռ չէ, ակնե ունենալը նորմալ երևույթ չէ եւ պետք չի ասել կամուսնանակ անցնի, ընտրել եւ գտնել եւ հաստատ կգտնեք, որտեղ փնտրողը միշտ գտնում է adekvat եւ professional մասնագետ, եւ ամենակարևորը, ինչպես ժողովուրդն ասում է, որտեղ որ պացիենտում կողքին կկանգնի, նայել կհաղթի, եթե կանգնում ենք բժշկի կողքին, որին արդեն նախապես ընտրել ենք, ապա վստահաբար կհաղթենք։ Նշանակ շատ կարևոր է, որովհետև հենց այս տիպի հիվանդությունների մեջ այդ վստահությունը, այո, վստահությունը եւ հիասթափությունները շատ հաճախ են լինում, քանի որ մի քիչ երկարատև կարող է լինել բուժումը, հա, եւ ալիքաձև ընթացքներ լինեն, հա, մեկ-մեկ հիասթափում են ընթացքում պացիենտները, եւ պետք է ձեր, այսպես ասած, սրտի մաշկաբանը լինի, որպեսզի դուք իրան վստահեք եւ գնաք իր հետեւից, հա, ինքն էլ հասկանա, որ դուք իրան վստահել եք, եւ այդ պատասխանատվությունը վերցնի իր վրա ձեզ տանելու այս ուղիով, եւ
թույլ չտալու, որ դուք հանձնվեք, իհարկե աննորմալ երկար կուրսերի մասին չի խոսքը, դե միանշանակ եւ այդ կուրսերն էլ չեն կարող ասել 1 օրը, 1 ամիսը, 1 տարի, որովհետեւ մենք բոլորս անհատականություն ենք կապված թե ինչպես են կարձագանքում այս կամ այն պրոցեդուրային։ Շնորհակալ եմ շատ, ծիրերներս հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ Ցրուցհայկիցս Մալետի կլինիկայի տնօրեն, բժիշկ մաշկաբան, կոսմետոլոգ Աննա Գասպարյանն էր։ Տեղեկացնեմ, որ կենտրոնը գործում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում, իսկ հավելատեղեկությունների համար 096 40 86 43։ Ես Տաթևն եմ, Առաքելյան, շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, ցտեսություն։